Շատ մարդիկ հարաբերություններ են ուզում ունենալ զուտ նրա համար, որպեսզի ազատվեն իրանց մենակությունից կամ վախերից, հա, այսինքն տվյալ մարդը իրանց պետք չի որպես անհատ, որպես զուգընկեր, այլ պետք է նրա համար, որպեսզի ազատվի իր վախերից։ Դու կարող ես լինել այդ մարդու համար, օրինակ, ենթադրենք հակադեպրեսանտ կամ վալերիանա կամ աթոռ, որի վրա կարելի է նստել, որովհետև դու հարմարավետ ես։ Եվ երբ դու դադարում ես հարմարավետ լինել այդ մարդկանց համար կամ այլևս իրենց պետք չես, իրենք կարող են շատ հանգիստ շուռ գալ և գնալ, առանց որևիցե բան բացատրելու։ Եվ դու մնում ես զարմացած, թե լավ, իմ սխալը ինչումն էր։ Ես ասեմ քեզ, որ ոչ մի բանում չէր։ Պարզապես դու այլևս նրան պետք չես։ Եվ ես իհարկե մաղթում եմ, որպեսզի դու գտնես այնպիսի մեկին, որը որ քո մեջ կտեսնի զուգընկեր և անհատ։ Եվ իհարկե կիսվիր մեկնաբանություններում, թե քո կողքինը, քո զուգընկերը քեզ ինչպես է վերաբերվում։